մի բան, որ ժամանորին հասարակությանը հետաքրքրում է ամենաշատը։ Նախագիծ, որը մինչ օրս չի իրականացվել և ոչ մի ձևաչափով։ Ֆորտունամարզայինի և Տրոյա Կրեդոյի հերթական տոնական նախագիծը։ Նախագիծ, որը հեռուստաէկրանի առջև կպահի ողջ օրը։ Հետևելու համար պարզապես մնացեք մեր եթերում։ Նորույթ Հայաստանում, Պրոմեթեի, բարձրորակ և մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի, կահույք, որը կխոսի ձեր ճաշակի և ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեկ ստղամարդկանց հագուստի խանութ սիրահար շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա ggtaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր ggi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ Trying to make your heart feel like a glove. What it needs is love, love, love. Հարգելի հեռուստատիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում Reality հեռուստանախագիծը շարունակվում ենք, արդեն ուշ գիշերը, ինչպես տեսնում եք, շատ ուժեղ տեղումները շարունակվում են, մենք այսպես մեքենայից մեր հագուստները հանել և դուրս ենք եկել և պատրաստում ենք հյուրընկալվել հերթական բնակարանում։ Ես հիշեցնեմ, մեզ հետ աշխատում է GG Taxi ծառայությունը, ով մեզ բարեհաջող այս եղանակային վատ պայմաններում հասցնում է տեղ, եւ նաեւ Արեն Ավակյան, Արեն ողջույն, եւ Դիանա, այս անգամ ում բնակարանում ենք հյուրընկալվում, ինչ կասես։ Ասեմ թե չասեմ։ Իհարկե ասես։ Մենք գտնվում ենք հիմա մեր մարզկենտրոն Վանաձորի քաղաքապետի բնակարանի մոտ։ Հուսով եմ մեզ սպասում են կամ չեն սպասում որպես հյուրեր։ Անսպասելի ենք այսօր։ Կարևորը ընդունեն։ Կարևորը ընդունեն։ Եվ այո, հարգելի հեռուստատիտողներ, հիմա մենք այսպես զանգի կոճակը կսեղմենք և կսպասենք, որ արձագանքեն, տեսնենք թե ով մեզ կդիմավորի Վանաձորի քաղաքապետի հարկի տակ։ Ես այնտեղ իրապ հեռվում տեսնում եմ, որ իրենք հյուրեր ունեն և կարծես թե ճանապարհում են հյուրերին։ Կամ դիմավորում։ Կամ դիմավորում։ Միգուցե առաջ գնանք։ Չէ, սպասենք, որ մեզ դիմավորեն, ավելի միշտ կլինի, ինչպես։ Երկրորդ անգամ մենք այսպես զանգի կոճակին սեղմեցինք, շատ ցուրտ է։ Լավ, մինչ մեր առջև դուրը կբացեն, հարգելի հեռուստատիտողներ, ես հիշեցնեմ, որ սա Տրոյա Կրեդո գովազդային գործակալության և Ֆորտնա հեռուստաընկերության հերթական նախագիծն էր, որը պատրաստել էինք հատուկ հունվարի 1-ի համար, և այսպիսով պարզապես բոլոր լորեցիներին հնարավորություն տվեցինք հյուրընկալվել այն մարդկանց բնակարաններում, ովքեր հանրության առջև հետաքրքրություն են առաջացնում, և այսպես այսօր մենք հյուրընկալվել ենք Ալավերդի, Ալավերդու քաղաքապետի հարկի տակ, Լորու փոխմարզպետ Տիգրան Բադոյանի, և կշարունակենք թեման, կընդունենք և կարծես թե Վանաձորի քաղաքապետն է։ Պարոն Գարսինյան, մեզ կընդունեք։ Մենք տեսակցի կողմ ենք։ Պարտադի տեղեկացնենք, որ տեսակցի կողմ ենք, պարոն Գարսինյան, հետո նոր առաջանում։ Մի Բարտյան, հա՞։ Իհարկե։ Շարունակեմ միտքս, հարգելի հեռուստադիտողներ, այսօր հասցրել ենք հյուրընկալվել Ալավերդու քաղաքապետի հարկի տակ, Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանի, դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալացյանի, Վահե Դոխոյանի, Վանաձորի ավականու անդամ։ Իսկ այժմ հյուրընկալվելու ենք այժմ, այո, հյուրընկալվում ենք մարզկենտրոնի քաղաքապետ
Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարթունյանի հարկի տակ եւ նրանք հենց հիմա կարծում եմ մեզ կընդունեն։ Իսկ տեղումները Վանաձորում շարունակվում են, ճանապարհները դառնում են անանցանելի, հուսանք կհասնենք հեռուստան ընտրություն։ Արեմ պիտի խնդրեմ այս տեսարանը եղևնիների, ձյան, լույսերի, շատ հետաքրքիր բան կարող է ստանալ, վստահ եմ։ Նախապես ասենք, որ սեղանի շուրջ մեզ նստել հակացուցված, մենք պետք է խնդրենք տոնածառի մոտով եկեք մեզ։ Այդ կամերան անգրտելուց հետո հարյուր ժամ։ Տեսա, միայն մեզ հարկավոր է տոնածառի մոտով եկեք, մի քանի հարցի պատասխանը ու մենք կգնանք։ Հավեցեք, հավեցեք։ Ահա դեստը տոնածառը շատ գերեցիկ է։ Ահա։ Դուք սենց Ձեր ամենավարի շեղությունը մանացունից, որ ամանորի կապում եք, հիշում եք, ձմեր պապիկի հետ կապտարվույուց են։ Դիկրոշը պիտի խնդրենք ամենա եստեղ։ Անայի ժանալի։ Համեցեք։ Ուրեմը նոր տարին իմ ամենասիրաստոնն է, որոր տոների մեջ, որովհետև դա ընտանիական է, և դա մեր պապերից է գալիս, որ ուրեմը յուրաքանչյուր տարի մենք բոլորս միասին տոնել ենք այս տոնը, մեր հարկի տակ, մենք երբեք նոր տարում այլ տեղ չենք գնացել և միշտ ընտանիքով մեր երեխաների, մեր թոռների, երբ որ մենք երեխա ենք ելել մեր պապիկ տատիկները, մեր հայրն ու մայրը մեզ հետ են տոնել, հիմա էլ ըստ այդ ավանդույթի մենք տոնում ենք։ Պարոն Դարթունյան, եթե հեռուստատեսողներից շատերին հետաքրքրում է, թե օրինակ քաղաքապետի ամենասիրելի ուտեստը որն է, օրինակ ինչ է պատրաստում ձեր տիկին Ամանդորին, որ ամենաշատն եք սիրում, թփով տոլմա, օրինակ, կամ բլինչիկ, ինչպես ասում են։ Գիտեք ինչ, նոր տարվա բոլոր ուտեստներն էլ ես շատ եմ հավանում, հատկապես իմ տիկինը շատ լավ խոհանոց ունի և բոլոր տեսակի ուտեստներն էլ նա շատ լավ է պատրաստում։ Եվ ես ուտեստների մեջ երբևէ տարբերություն չեմ դնում, իհարկե հայկական տոլմա դա բոլորին դուրեկան է և իհարկե նոր տարին նաև ասենք խոզի բուտը, գոճի, նախապատրաստական աշխատանքների մեր Ամանորի այդ թողուբողի մեջ դուք ինչ եք անում, ինչն է ձեր ամենասիրելի։ Ճիշտ ասած, ես ուտեստներին ընդհանրապես չեմ խառնվում, դա շատ փոքրուց,
ես թարմ մսի նկատմամբ ալերգիա եմ ունեցել եւ երբեք մսի ձեռը չեմ տվել եւ ընդհանրապես ուտեստներ պատրաստել գործում ես շատ որ ասենք այն բարեկամները, այն հարազատները, որ ամբողջ տարվա ընթացքում ժամանակ չի եղել, առիթ չի եղել միմյանց հանդիպելու, նոր տարում պարտադիր գալիս եւ հանդիպում ենք, այդ իսկ պատճառով նոր տարվա ժամանակ ես բոլորին սպասում։ Պարոն Դարբնյան, եւ շատ հետաքրքիր է Հայաստան ովքեր են ապրում, այսինքն թորնիկները, քանակները, այդ ամբողջը ես 6 թորնիկներ ունեմ, եւ իհարկե մեծ տղաս աշխատում է Երևանում եւ այնտեղ իր բնակարան ունի, բայց ուրբաթ երեկոյան բոլորս հավաքվում ենք այս տանը եւ շաբաթ կիրակին այստեղ ենք անցկացնում, կիրակի երեկոյան նրանք գնում են Երևան։ Ինձ հետ մնում է փոքր տղաս, հարսս եւ աղացի թորնիկս։ Ձմեր պապիկինով չի նավատում։ Ինչ եք նավրել 16 թվականի համար։ Ամբողջ հայ ժողովրդին առաջին հերթը պետին ողանջներ, ուզում եք զանգարել, մեկ զանգարել։ Ճիշտ ասած, նման բան չունեմ, որ որևէ մեկին պետք է զանգել, բայց հենց որ 12-ը խնդրում եմ, ես սպասում եմ իմ եղբոր ընտանիքին, եղբայրս, երեխաները, թոռները միանգամից գալիս են ներտում եւ մենք բոլորս միասին տոնում ենք նոր տարին։ Իհարկե այլ հյուրեր են գալիս, բայց ես արդեն երևի 25 տարի առանձին եմ ապրում եւ ասենք երբ հայրս մայրս կար, մենք էինք գնում ծնողներիս տուն ուղիղ ժամը 12-ին, իսկ արդեն երբ նրանք չկա, փոքր եղբայրս իր ամբողջ ընտանիքով ծնողներով գալիս է մեր տուն եւ մենք միասին տոնում ենք նոր տարին։ Շատ բարի, շնորհակալություն հարգելի հեռուստատեսողներ, մենք հիմա պետք է Վանաձորի քաղաքապետին դիկնոջ հեստեք հրավիրենք, որ նա կարծես թե խուսափում է դեպի սախցիկից, բայց հավատացեք, որ պարոն Դարբնյան հեռուստատեսողները ձեզ շատ հաճախ են տեսնում ամենատարբեր գործունեության շրջանակներում, եւ այսօր ամենից շատ հետաքրքիրը թե ինչ է կատարվում պաշտոնատար անձանց տներ, որտեվ այն ամենի ինչ հիմա մենք ցույց ենք տալիս, դա երբեք կադրում չի երևացել։ Գիտեք ինչ, պաշտոնատար ես այդպիսի բան չեմ դնում, մենք բոլորս այս քաղաքի քաղաքացիներն ենք, մենք էլ սովորական կենցաղով ապրող մարդիկ ենք եւ ես ինձ ասենք երբեք պաշտոնյա չեմ, որպես պաշտոնյա չեմ առանձնացրել մնացածներին, մենք շատ սովորական մարդիկ ենք, սովորական կենցաղով եւ բնականաբար այդպես էլ պետք է լինի եւ ժողովուրդը ասենք այսպես ասած այդ բառը մի քիչ ռուսական է եւ կոշտ է հնչում, չինովնիս դրան տուրք չի տալիս եւ նրանք, ովքեր շատ իրեն չինովնիկների նման են պահում, նրանց չի էլ ընդունում, ժողովուրդը ավելի շատ ընդունում է հենց իր կենցաղի մեջ ապրող մարդկանց։ Իգին Անահիտ, ի՞նչն է ամենահաճույքով պատրաստում ամանորին, որ ձեր ամուսինը սիրում է։ Ամանորին ես չեմ սիրում։ Ամեն ինչ սիրում եմ ամուսինու, ամանորին ամեն ինչն էլ հաճույքով պատրաստում, մեծ սիրով։ Շատ բարի, դիկի դա։ Բարձր դրամատուրգությամբ։ Ես ձեզ մի շատ կարևոր հարց ունեմ, այ քաղաքապետի դիկինն եք, քաղաքապետը մշտապես ուշադրության կենտրոնում ամենատարբեր իրավիճակներում եւ հիմա համոզված եմ դուք ամբողջ տարվա մեջ ամենաշատն եք եղել ծանրաբեռնված, շատ եք հոգնել։ Չէ։ Ես շատ հետաքրքիր եմ լսել ձեր մաղթանքը ամանորի հետ կապված, ինչ եք մաղթում բանաձորցիներին, հայերին առհասարակ 2016-ին։
Դե առաջի հերթին մաղթում եմ առողջություն, թող 2016 թվականը լինի ձեր բերումների, հաջողությունների տարի։ Շատ բարի, շնորհակալ եմ, պարոն Դարփինյան, ձեր մաղթանքը 2016-ի համար, իհարկե ձեր ուղերձը լսել ենք, բայց տոնական տրամադրությունը հիմա ավելի շատ է, համոզված եմ, լսում ենք։ Եթե ինչ ես առողջության հետ համատեղ կուսեմ, որ մեր երկրում խաղաղություն լինի։ Այ մի քանի օր առաջ, երբ որ սահմանի վրա սոված այդ զինվորին բերեցին, ես մինչև հիմա ուշքի չեմ գալիս, որովհետև դա շատ ծանր բան էր, ես կուզեմ, որ առաջին հերթին խաղաղություն լինի և ոչ մի հայորդի չզոհվի, թե սահմանում, թե թշնամու փամփուշտից, և կուզեմ, որ 2016 թվականը բոլորի համար ձեռքբերումների ուրախության, երջանկության, բախտավորության տարի լինի, և այն բոլոր գործերը, որը չհասցրեցինք 15 թվականին անենք, մենք վանաձորցիներով, ամբողջ հայ ժողովրդով, անպայման կարողանանք կատարենք այն, ինչ ուզում ենք։ Շնորհակալություն դառնա բոլոր իր ձեր ցանկությունները մեր հայ ժողովրդի։ Մենք ինձ բարի տարի ենք ցանկանում, մենք պետք է հիմա ուղևորվենք, որովհետև մենք ուղել ենք աշխատում, պետք է եթե դարացնենք տան։ Դրա համար շնորհակալ եմ, որ մեզ ընդունեցիք, անսպասելի պետք է գրանք, շատ ապրեք, աստվածօրհնեց ես, երբ ձեզ բարի օրհնի։ Չեն նոր տարին, եթե մտնում են մի մարդու տուն, և նրանց հետ մի բաժակ չեն վերցնում, մի բանի չեն օգտվում։ Եվ տեսախցիկի արժեք, մենք մեր աշխատանք ավարտենք, ձեզ անպայման շնորհավորենք, շնորհակալություն, Հարգելի ուստարիտողներ, ես հիշեցնեմ, մենք գտնվում ենք Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի տանը, որտեղ մեզ ջերմորեն ընդունեցին և պատասխանեցին մեզ հետաքրքրող հարցերին, և հիմա հեռանում ենք, այսպիսով Տրոյա Գիդոն աշխատում է, ավարտում է իր աշխատանքը եթերում, հարգելի ուստարիտողներ, սա Ռեալիթի հեռուստանախագիծ է, որի ընթացքում հայտնի մարդկանց բնակարաններում հյուրընկալվեցինք և պարզեցինք, թե ինչպես են նշում ամանորը, որովհետև միշտ դա մնացել է կադրից դուրս։ Ձեր անդրուփիչ ինչ-որ բան ունես ավելացնելու։ Ես բավականին հետաքրքիր օր ունեցա, չնայած ծանր էր հունվարի 1-ին ուղիղ ռեժիմով աշխատել, բայց իսկապես հաճելի օր ունեցա, հուսով եմ տարիս այսպես էլ հաճելի կանցնի։ Մեզ հյուրընկալած մարդկանց շնորհակալություն եմ հայտնում, որ այդքան ջերմ ու տաք մտնոլորտում մեզ ընդունեցին։ Իսկ հեռուստատեսողներին բարի ու առողջ տարի եմ ցանկանում, խաղաղ տարի եմ ցանկանում ամենակարևորը, և թող 16 թվականը լինի լիության, հաջողության ու առողջության տարի։ Շնորհակալություն բոլոր գործընկերներին, շնորհակալություն Արեն ամեն ինչի համար, և հարգելի հեռուստատեսողներ, այսպիսով ավարտում ենք մեր աշխատանքը եթերում, բարի նոր տարի բոլորիս, շնորհավոր ամանոր և ծնունդ։ Նորույթ Հայաստանում Պրոմեթեի բարձրորակ և մատչելի գներով գործարանային կահույք Ռուսաստանի առաջատար արտադրողներից։ Նորագույն տեխնոլոգիան, բարձրակարգ դիզայներների գերագույն մտահղացումները ստեղծել են կահույքի մի ոչ, որը ձեզ էապես կտարբերի բոլորից։ Ձեր գնաց ապրանքի 10%-ը կարող եք օգտագործել հաջորդ գնումների համար։ Պրոմեթեի կահույք, որը կխոսի ձեր ճաշակի և ընտանեկան բյուջեն գրագետ կառավարելու մասին։ Պրոմեթեի շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Մեկ տղամարդկանց հագուստի խանութ սիրահար շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, հրավիրում ամանորյա գնումների։ Մեկս, ձեր տղամարդու նվերը կգտնեք այստեղ։ Պատվիրիր մեքենա ggtaxi.com կայքի միջոցով կամ ներբեռնիր ggi հավելվածը սմարթֆոնին ու օգտվիր մեքենա պատվիրելու լավագույն համակարգից։ What it needs is love.